Միրգ, հատապտուղ, բանջարեղեն, հատիկանդեղեն հունվարի 1-ից պետք է լիներ ամեն մանկապարտեզի մենյուում։ Դեկտեմբերի սկզբին մոտ 10-ին 15-ին ստացանք նախապես մեր մենյուն, ճաշացանկը, որով պետք է առաջնորդվեինք։ Երևանի համար 22 մսուր մանկապարտեզը հունվարի 5-ից է անցել առողջապահության նախարարության կազմած միասնական ճաշացանկին։ Թե չենք տալիս, տալիս ենք չոր մրգով կոմպոտ, թարմ մրգով կոմպոտ, այ իմ այսօր մասուրի կոմպոտ է։ Մանկապարտեզներում երեխաները չպետք է օգտագործեն թեյ, կարամել, վաֆլի, շաքար պարունակող սննդամթերք։ Հին ճաշացանկով մթերքը դեռ պահեստներում է։ Սպասում ենք հրահանգին, ինչ կուղղորդեն, ինչ կասեն, արդեն պահեստավորած, բայց չօգտագործած խրթխրթանի պահով, օրինակ։ Ունենք թխվածքաբլիթ, վաֆլի պահեստավորած, բայց երեխաներին չենք տալիս։ Նոր ճաշացանկի ուտելիքները դեռ ամբողջությամբ մանկապարտեզներ չեն հասել։ Եղել են որոշ ապրանքներ, որ ժամանակին չեն մատակարարվել, փոխարինել ենք սննդային արժեքը պահելով այլ սննդամթերքով։ Ջերմային մշակմամբ թթվասեր կաթնաշոռի փոխարեն կաթի շիլա են կերել երեխաները, ավանդական տոլմայի փոխարեն բրնձով, հավով ապուր։ Պահեստ չի հասել յոգուրտը, հա, որ ունենք բիսկվիտ եւ յոգուրտ, կհասկանանք ինչ ենք անելու յոգուրտի փոխարեն, որ նորից համարժեք լինի։ Կաթի փոշին պատվիրած է, կստանամ անպայման։ Մնում է տավարի միսը, խոստացել են այսօր կմատակարարեն։ Մանկապարտեզի տնօրենի խոսքով օրերի հարց է, տավարի միսն էլ, մնացած պակասող մթերքներն էլ շուտով պահեստում կլինեն։ Թեթևակի շեղումներ են, դեռ դժգոհություններ չունենք, ամեն ինչ շատ լավ է, ուրախ, լավ տրամադրությամբ ծնողներ, գոհ, շնորհակալ, ամեն ինչ լավ է։ Շեղումների պատճառն այն է, որ կնքված չէ մատակարարի հետ պայմանագիրը, ասում է հանրակրթության վարչության պետը։ Հնարավոր չէ այնպես կազմակերպել, որ հունվարի 1-ից ունենալ հաղթող կազմակերպություն կամ կազմակերպություններ եւ ունենալ մատակարարման պայմանագիր։ Կարեւորն այն է, որ ըստ նախարարի հրամանի չի օգտագործվում որևէ սննդամթերք, որը ներառված չէ հրամանում։ Նոր ճաշացանկից դժգոհ չեն երեխաները։ Իրենց ոչ այնքան սիրելի մակարոնը շաբաթական 4 անգամ ուտելու փոխարեն հիմա 2 անգամ են ուտում, ջեմը շաբաթական 1 անգամ։ 5 գրամ քաղցրի պահանջը այսպես թե այնպես պետք է լրացնեն։ Եթե ջեմ է տրվում, այդ օրը քաղցր ոչինչ չի տրվում։ Երեխաների համար ավելի ուրախ է անցնում հետճաշիկը։ Նարինջ, մանդարին, խնձոր, տանձ, մրգերից ոչ ոք չի հրաժարվում։ Նարինջ համով է։ Ես կերել եմ ճաշի սուպիկը, միրգեր եմ կերել։ Բանջարեղեն ճաշիկ։ Բանջարեղենների հետ կապված շատ գովելի է։ Լիանայի երկու երեխաները այս մանկապարտեզ են գալիս։ Իր համար կարևոր է, որ ճաշացանկում բանջարեղենը շատ լինի։ Իր երեխաները ուտելու խնդիր չունեն, բայց չուտող երեխաներ էլ կան։ Իմ ուզած բաները չի։ Ունենք բալիկներ, որ ասում են տանը չեն ուտում, այստեղ էլ չենք ուտում, բայց ես տեսել եմ շատ դաստիարակներ, դայակներ, որոնք փորձում են, արի մի կտոր փորձենք, արի այսպես անենք։ Վարսակափաթիլով թխված անուշաբույր թխվածքաբլիթներին մանկապարտեզում բոլոր երեխաներն են մեծ ոգևորությամբ սպասում։ Վայրկյանների ընթացքում է վերջանում նոր բաղադրատոմսով պատրաստված փխրուն թխվածքը։ Աննա Գյուլնազարյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուրի համար։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։